Ադեկի ու Բետի ամուսնությունը «Վլաստիլին կալեցի» պես ֆանտաստիկայի ժանրից է։ Պադուստի ու աղքատի հարսանիքը կարաս մենակ հեքիաթներում հանդիպես։ Ախպերս, ես քեզ հաստատ բան եմ ասում։ Մորս արև։ Հերս էդ հարսանիքին հրավիրված ա։ Զոդո ջան, ես քո երդումը շատ եմ հարգում, բայց վարսավիրի ու կնոջ ասածը իմ համար ասնավանի չի։ Հա՞։ Դե արի գռազ գանք։ Ադի, ինչի վրա։ Ինչի վրա ուզում ես։ Բտա տես, վարսավիրանոցը քոնն ա։ Հա։ Ոտ կդվատ իմն ա։ Բա որ դու կրվար։ Ոտ ես կդվա, գաղութից քեզ վարսավիրանոց եմ ուղարկում։ Խմոդից։ Իդա աթոռներով, մաշինկեքով, նասատկեքով, ամեն ինչով։ Հարց չկա։ Վստահ եմ, դու սենց արագ ոչ մի գռազ չէիր կրվել։ Զոդո, չլոմ կես, Զոդո։ Ալո։ Ալո, պապ։ Հա, տղես։ Որտեղ ես, պապ ջան։ Ռեստորանում եմ։ Հեսա հարսանիքը սկսում ենք։ Ո՞ւմ հարսանիքն ա, պապ։ Զորը կարող ա մազ կտրելուց ուղեղը էլ ես հետը կտրե։ Դու ես ինձ ճամփու դրել Ամերիկա, որ հասնեմ Արեգի ու Բետի հարսնիքին։ Լավ։